1928 թվից մինչև 2028 թիվը 200 տարի անցնում է։ Եւ հայ ազգը ռուսի ձեռի տակ մնալով, բացի կորուստներ, բացի ամբողջ աշխարհով մեկ ցվրվելուց, ուրիշ ոչ մի բան հայ ազգը չի տեսել ռուսներից։ Եւ այսօր ուզում եմ ես հատուկ Սերգեյ Շոյգուի մասին խոսամ, որը ասել է այդ մոդուլային ատոմակայանները շատ վտանգավոր են։ Լավ, եթե մոդուլայինը վտանգավոր է, դուք ձեր կոմունիստական ժամանակաշրջանում Չեռնոբիլի ատոմակայանը ոչ երկրաշարժի զոնա էր, ոչ մի հատ վտանգ սպառեց դրան, ինչպես եղավ, որ Չեռնոբիլը պայթավ։ Դրա համար անհնար է, որ մեր ազգությունը 200 տարուց հետո դարձյալ վերադառնա ռուսական պատվերներին։